Սա, սա ապագային միտված հրապարակային մեր տեսլականներ մենք ասացինք ձեզ։ Մնացած գործողությունը ապագա։ Պարոն Նիկոյան, վերջին հարց, գործադիր մարմնի անդամների փոփոխություն տեղի ունեցավ եւ Վիգեն Սարգսյանը այդ շարքում չկար, ինչով է սա պայմանավորված, արդյոք նա չի վերադառնալու հանրապետականի շարքերը եւ առաջին տեղակալի պաշտոնը հանվել է թե մնալու է։ Տեղակալի պաշտոն չի լինելու։ Ինչով է սա պայմանավորված, չարթարացրեց սա նկատի ունենալով, որ Կարեն Կարապետյանն էր, հետո Վիգեն Սարգսյանը եւ երկուսն էլ չմնացին։ Վերջ պատասխանեցի։